Տեսեք, մենք միշտ ենք ասել, որ մանդատներ վայր դնելը մեր օրակարգում եղել է, կա և լինելու է, բայց դա նախ չպետք է մենք, այսպես ասեմ, հա, իշխանության ցանկությունների մասով շարժվենք, ինչու է իշխանությունը օրինակ սենց բան անում, հա, սենց հետևողականորեն փորձում քարոզել, որտեվ ակնհայտ է, չէ, որ եթե իրենք ուզում են ազգային ժողովի օրինակ արտերտընտրություններ, ցանկացած ընդդիմություն ինքը ուզում է արտերտընտրություններ, մենք ուզում ենք նաև, որ դա լինի առանց Նիկոլի, թեկուզ ԺՊ-ի առկայությամբ, բայց եթե իշխանությունը նման ցանկություն ունի այնուամենայնիվ, հա, որ առաջանա այդպիսի իրավիճակ, պարզ է, չէ, որ 72 մանդատների տիրապետող ուժը 107-ից հենց դրեց մանդատները, ակնհայտ է, որ այդ ազգային ժողովը պետք է լուծարվի, այսինքն նոր ընտրություն, ինչու իրենք չեն գնում այդ քայլին, իսկ գիտեք ինչ են իրենք անդադար սա օրակարգ բերում, երկու կարևոր հարց, առաջինը, նախ այն, որ իրենք կարող են այդ դեպքում իրավական որևէ սահմանափակում չկա, որ կշարունակեն իրենց ապազգային գործունեությունը, բայց շատ ավելի կարևոր մեկ բան, դուք տեղյակ եք, որ ներկայումս տեղամասային հանձնաժողովների 8 անդամներից 4-ի նշանակման իրավասությունը վերապահված են ընդդիմադիր խմբակցություններ ունեցող ուժերին, և եթե այդ խմբակցությունները չկան, ամբողջ 100% տեղամասային հանձնաժողովների անդամները նշանակվում են ընտրատարածքային հանձնաժողովների կողմից, որոնք ձևավորվել են կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից, և որը գտնվում է այսօր ում ձեռքում, իշխանության ձեռքում, մեկ, երկրորդ, ուրեմն, եթե անգամ ընտրություններ գնա, հա, երկրորդ կարևոր բանը, այսօր իշխանությունը ամպագորգոր հայտարարություններ անում, բայց այստեղ ազգային ժողովի ամբիոնում, երբ որ ընդդիմադիր ներկայացուցիչները ներկայացնում են տեսակետներ, իրենք չեն կարողանում այլ բան անել, քան դիմել կամ բռնության կամ հակաօրինական այլ գործողությունների, և իրենց կյանքը հեշտացնելու, թեթևացնելու, սուտն ու կեղծիքը անընդհատ տարածելու տրամաբանության շրջանակներում, բնականաբար իրենց ձեռը տալիս, որ այստեղ ընդդիմություն չլինի, կամ Սահմանադրական դատարանի միջոցով, մեկնաբանման միջոցով ստանալ մի ընդդիմություն, որոնք իրենց գրպանում են գտնվում, ինչպես որ մենք ունենք շատ այլ դեպքերում, էլի կան հիմնավորումներ, ժամանակը շատ է, բայց ժամանակը քիչ է, չեմ կարող, շատ քիչ է, չեմ հասնի մանրամասներով անդրադառնալ, բայց նորից եմ կրկնում, մանդատների հարցը, ինչպես որ մենք հայտարարել ենք, կա և մեր օրակարգումը, որովե մեկը չի կարող, բայց մեզ պարտադրել այդ գործողությունը գնալու, դա մենք գնում ենք համոզմունքով, այն ժամանակ, երբ որ վստահ լինենք, որ այս իշխանությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ չի կարողանալու օգտագործել իր վարչական, նյութական և այսպես հա կարմիր բանցիկով մուրճերը, որպեսզի հերթական անգամ վերարտադրվի։